հասկացան որտեղի չհասկացան թե ինչպես հայտնվեց իմ սրդում ու սիրեց միայն քեզ չհասկացան որտեղի չհասկացան թե ինչպես հայտնվեց իմ սրդում ու սիրեց միայն քեզ Սուրբ Սարգիս ես կգնամ երկու հատմով կվարեմ մեկը լինեմ անբաժան մեկն էլ ասված մեզ պաշտպան Սարգիս ես կգնամ երկու հատմով կվարեմ մեկը լինեմ անբաժան մեկն էլ ասված մեզ բաշխման Սուրբ Սարգիս ես կգնամ երկու հատմով Գվարեմ Մեկը լինեմ Անպաժան Մեկն էլ ասված Ես պաշտպան Մեզ բաշտ